Ողջույն սիրելի հետևորդներ, ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք եւ ի վերջո մաս 4-ը կենսաբանության շտեմարանի թեստերի քննարկման, որը այս անգամ վերաբերվելու է խնդիրների վերլուծությանը։ Ինչու որոշեցի մաս 4-ը մաս 4-ում անդրադառնալ խնդիրների վերլուծությանը, քանի որ բազմաթիվ աշակերտներ եւ ուսուցիչներ խնդրեցին ինձ նաեւ վերլուծել շտեմարանում առկա որոշ խնդիրներ, եւ ես ընտրել եմ տարաբնույթ խնդիրներ, որպեսզի տեսանյութը ավելի հետաքրքիր լինի, եւ կարծում եմ դուք այն կդիտեք միջև վերջ, հավանելու դեպքում էլ կսեղմեք հավանել կոճակը։ Անպայման կիսվեք ձեր էջում, որ շատ սաներ կարողանան տեսնել տեսանյութը, եւ շնորհակալ եմ, որ ինձ հետ համագործակցում եք։ Առաջ Եվ առաջի խնդիրը՝ հաշվել օրվա ընթացքում սրտի կատարած կծկումների թիվը մարդու հարաբերական հանգստի ժամանակ։ Կարող եք խնդիրը եւս մեկ անգամ կարդալ եւ լուծենք։ Առողջ չափահաս մարդու սիրտը հարաբերական հանգստի ժամանակ 1 րոպեում կատարում է 70-ից 75 կծկումներ, ի դեպ ասեմ այս ցուցանիշը տարբեր է տարբեր տարիքային խմբերի համար։ Խնդիրը լուծելու համար վերցնենք 75 կծկումներ ցուցանիշը, եւ եթե 1 րոպեում 75 կծկում է, ապա 1 ժամում կամ 60 րոպեում x, x-ը հավասար է 60 անգամ 75-ը բաժանած 1-ի հավասար է 45000 կծկում։ Եվ եթե մենք արդեն գիտենք, որ 1 ժամում 4500 կծկում է, խնդրեմ, ապա 24 ժամում կլինի x, x-ը հավասար է 24 անգամ 4500 բաժանած 1-ի, հավասար է 108000 կծկում։ Բավական հեշտ խնդիր է, սակայն կարծում եմ, որ տեսանյութը պետք է սկսել այսպիսի հեշտ խնդրով, հաջորդ բոլոր խնդիրները լինելու են շատ ավելի բարդ, այնպես որ գնացինք առաջ։ Երկրորդ խնդիրը ավելի բարդ է։ Օրգանիզմում ճեղմանը ենթարկվել 14 մոլ գլյուկոզ, որից միայն 8 մոլը թթվասնային փուլով, հաշվել ամբողջ պրոցեսի օգտակար գործողության գործակիցը։ Ինչպես ենք նմանատիպ խնդիրները լուծում, նախ եւ առաջ պետք է իմանանք, ինչ բան է օգտակար գործողության գործակիցը, այն օգտակար էներգիան է բաժանած ընդհանուր էներգիայի անգամ 100%։ Օգտակար էներգիան էլ AF-ում կուտակված էներգիայի քանակն է։ Խնդիրը պետք է շատ ուրախալի կարդալ։ Տեսեք, խնդրում գրված է, որ ճեղմանը ենթարկվել 14 մոլ գլյուկոզ, նշանակում է 14-ն էլ անթթվասնային փուլով անցել են, եւ միայն 8 մոլը թթվասնային փուլով են անցել։ 1 մոլ գլյուկոզից անթթվասնային փուլի ընթացքում առաջանում է 2 մոլ AF, եթե 14 մոլ գլյուկոզ է ճեղքվել X։ X-ը հավասար է 2 անգամ 14-ը բաժանած 1, հավասար է 28 մոլ AF։ 1 մոլ գլյուկոզից թթվասնային փուլի ընթացքում առաջանում է 36 մոլ AF, իսկ խնդրի տվյալի համաձայն 8 մոլ գլյուկոզ է ճեղքվել, հետևաբար կլինի X մոլ AF։ X-ը եւս հեշտությամբ կարող են գտնել 36 անգամ 8 բաժանած 1-ի 288 մոլ AF։ Անթթվասնային փուլի ընթացքում առաջացել էր 28 մոլ AF, թթվասնայինի 288, ընդհանուր եղավ 316 մոլ AF։ Օգտակար էներգիան հաշվել շատ հեշտ է, 316-ը բազմապատկում ենք 30.5-ով։ Ինչու եմ գրել 40, որովհետև նախկինում խնդիրները լուծում էին 40 կիլոջոուլ ցուցանիշով, այժմ հայտնի է, որ 1 մոլեկուլ AF-ի հիդրոլիզի ժամանակ առաջանում է 7.3 կիլոկալորիա էներգիա, որը համապատասխանում է 30.5 կիլոջոուլի, բայց 40-ով ավելի կլոր թիվ եմ ստացել եւ որոշեցի նման ձևով լուծել։ Կարող եք լուծել 30.5-ով, կա էլեմենտար մաթեմատիկական հաշվարկ է, որը յուրաքանչյուրը կարող է կանել հեշտությամբ։ Անթթվասնային փուլում 1 մոլ գլյուկոզի ճեղքումից անջատված ընդհանուր էներգիան 200 կիլոջոուլ է, թթվասնային փուլում 2600։ Միջևերջ, եթե ճեղքվում է գլյուկոզը, 2800 կիլոջոուլ էներգիա է առաջանում, հետևաբար ընդհանուր էներգիան հավասար կլինի 14, քանի որ 14 անթթվասնային փուլում ճեղքված գլյուկոզի մոլերի թիվներ անգամ 200 գումարած 8, 8-ը թթվասնային փուլում ճեղքված թթվասնային փուլով անցած գլյուկոզի մոլերի թիվներ, 8 անգամ 2600 կլինի 23600 կիլոջոուլ էներգիա։
Օգտակար էներգիան մենք արդեն հաշվել էինք, ընդհանուր էներգիան եւս հաշվել ենք, հետեւաբար ՕԳԳ-ն գտնելու համար այդ երկու ցուցանիշները բաժանում ենք իրար բազմապատկում 100%-ով եւ ունենում ենք 53.56%։ Երրորդ խնդիրը՝ սպիտակուցի մոլեկուլային զանգվածը 48000 է, ինչքան ժամանակում է սինթեզվել տվյալ սպիտակուցը, եթե 1 ամինաթթվի միջի մոլեկուլային զանգվածը 120 ատոմային միավոր է։ Գրենք ամինաթթուների թիվը սպիտակուցի մոլեկուլում, 1 ամինաթթվում 120 ատոմային միավոր է, հետևաբար 48000-ը կլիներ X ամինաթթվի դեպքում, X-ը հավասար է 400 ամինաթթու։ 1 ամինաթթվի միացում պոլիպեպտիդային շղթային տևում է 1/5-ից 1/6 վայրկյան, ինչ է սա նշանակում, որ 1 վայրկյանում միանում է 5-ից 6 ամինաթթու։ Հաշվի առնելով, որ առաջին ամինաթթվին հաջորդաբար պետք է միանա ըստ խնդրի տվյալի 399 ամինաթթու, կարող ենք գրել, որ 1 վայրկյանում 5 ամինաթթու, եթե միանում է 399 ամինաթթու, կմիանա X վայրկյանում, X-ը հավասար է 399 անգամ 1 բաժանացինք 80 վայրկյան։ Եվ նույնը անում ենք 6 ամինաթթվի միանալու պարագայում, եթե 1 վայրկյանում 6 ամինաթթու է միանում, ապա 399 ամինաթթուն կմիանա 67 վայրկյանում։ Հետևաբար խնդրի պատասխանը 67-ից 80 վայրկյան։ Չորրորդ խնդիրը՝ սպիտակուցի մոլեկուլը կազմված է 500 ամինաթթվից, քանի նուկլեոտիդներից է կազմված ԴՆԹ-ի մոլեկուլի հատվածը, որը կոդավորում է տվյալ սպիտակուցի մոլեկուլը, պետք է որոշել նաև ԴՆԹ-ի հատվածի երկարությունը, եթե հայտնի է, որ 1 նուկլեոտիդի երկարությունը 0.34 նանոմետր է։ Մեկ ամինաթթուն կոդավորում է նուկլեոտիդների եռյակով, ուրեմն եթե 500 նուկլեոտիդ է, բազմապատկում ենք 3-ով, կլինի 1500 նուկլեոտիդ։ Սա ԴՆԹ-ի 1 շղթային է համապատասխանում, իսկ ԴՆԹ-ի մոլեկուլը կազմված է 2 շղթայից, հետևաբար այդ ցուցանիշը պետք է 2-ով բազմապատկենք, կլինի 3000 նուկլեոտիդ։ Եվ քանի որ ԴՆԹ-ի մոլեկուլի երկարությունը որոշվում է ոչ թե ԴՆԹ-ի ամբողջ մոլեկուլի, այլ 1 շղթայի երկարությամբ, ուրեմն 1500 նուկլեոտիդը կբազմապատկենք 1 նուկլեոտիդի երկարության չափը, որը 0.34 էր, եւ կստացվի 510 նանոմետր։ Պատասխան 510 նանոմետր եւ 3000 նուկլեոտիդ։ Այժմ հաշվենք օրվա ընթացքում օգտագործված օդի եւ թթվասնի ծավալը, եթե մարդը 16 ժամ արթուն է եւ հարաբերական հանգստի վիճակում, իսկ 8 ժամ քնած։ Խնդիրը լուծելու համար մենք պետք է իմանանք, որ չափահաս մարդը արթուն եւ հարաբերական հանգստի վիճակում կատարում է 16 շնչառական շարժում 1 րոպեվա ընթացքում, որի դեպքում նա ներշնչում եւ արտաշնչում է նույնքան քանակությամբ օդ, որը կազմում է 500 սանտիմետր խորանարդ։ 1 րոպեում ներշնչված օդի քանակը կլինի 500 սանտիմետր խորանարդ անգամ 16, 8000 սանտիմետր խորանարդ։ Իսկ քանի որ գիտենք, որ 1 ժամը 60 րոպե է, ապա այդ 8000 սանտիմետր խորանարդը մենք կբազմապատկենք 60-ով եւ կլինի 48000 սանտիմետր խորանարդ։ Քանի որ 16 ժամ է հարաբերական հանգստի վիճակում գտնվում, 48000-ը կբազմապատկենք 16-ով եւ կստանանք 7680 լիտր օդ։ Քնած ժամանակ չափահաս մարդը կատարում է 12 շնչառական շարժում 1 րոպեում։ Քնած ժամանակ 1 րոպեում ներշնչված օդի քանակը կլինի 500 սանտիմետր խորանարդ անգամ 12, 6000 սանտիմետր խորանարդ։ Եվ 1 ժամում կլինի 6000 անգամ 60, 360000 սանտիմետր խորանարդ, եւ քանի որ 8-ը ժամ է քնել տվյալ մարդը, այդ դեպքում մենք ցուցանիշը կբազմապատկենք 8-ով եւ կստանանք 2880 լիտր օդ։
Իդեպ ասեմ, որ այս խնդիրը կարելի է լուծել իմանալով ընդամենը շնչառական շարժումների քանակը եւ կարող է խնդրում տրված լինի, որ տվյալ անձնավորությունը քնել է ոչ թե 12 ժամ, այլ քնել է 8 ժամ, 8 ժամ չի քնել, 3 է քնել, 12 ժամի արդյունքը 16 չի եղել եւ այլն։ Այսինքն թվերը կարելի է փոփոխել եւ լուծել նման խնդիրները։ Շառնակենք խնդիրը լուծել։ Ներշնչված օդում թթվածինը կազմում է 21%, իսկ արտաշնչված օդում 16%։ Օգտագործված թթվածնի տոկոսը դժվար չի հաշվել, 21-ից եթե հանենք 16, կլինի 5% թթվածին, եւ եկեք ծավալը որոշենք օգտագործված թթվածնի 100% օդի պարագայում 5% թթվածինն է օգտագործվել, եւ քանի որ տվյալ անձնավորությունը 10560 լիտր օդերն է շնչել եւ արտաշնչել, հետեւաբար կլինի x լիտր թթվածին, x-ը հավասար է 10560 անգամ 5 բաժանած 100-ի 528 լիտր թթվածին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հուսով եմ, տեսանյութը ձեզ համար արժեքավոր էր եւ դուք կսեղմեք հավանել կոճակը ու չեք մոռանա բաժանորդագրվել BioMed Մարիամ YouTube-յան էջին։ Շնորհակալ եմ, որ տեսանյութը դիտեցիք մինչև վերջ։ Կհանդիպենք, սպասեք հաջորդ մասին։